Դատական խորհրդի անդամի ընտրությունների արդյունքներով հանձնաժողովի ներկայացուցիչը հայտարարեց, որ Գայիկ Հարությունյանը ստացել է 2 դեմ ձայն։ Լիազորված եմ հայտարարել, որ ելքնբակության բոլոր պատգամավորները, ովքեր մասնակցել են քվեարկությանը, 7 հոգի քվեարկել են դեմ Գևորգ Դանելյանին և Գայիկ Հարությունյանին դեմ, և սա ես համարում եմ մանր ժուլիկություն, ներքաղաքական հերուն գնացող նպատակներ ունեցող, պարզ է մեծամասնության ներկայացուցիչների կողմից ուղված ընդդեմ ելք դաշինքիշն։ Այժմ հարցը դնում ենք քվեարկության, բայց կարծում եմ պարոն Վարման կարգի վերաբերյալ Գայիկ Մելիքյան։ Շնորհակալություն։ Հանձնաժողովի նախագահ, պետք է նշեմ, որ հանձնաժողովի բոլոր անդամները մասնակցել են քվեարկության ամբողջ գործընթացին, քվեաթերթիկի պատրաստման պահից սկսված։ Բոլորը մասնակցել են նաև քվեարկության գործընթացին։ Հանձնաժողովի բոլոր անդամները մասնակցել են նաև քվեաթերթիկների հաշվառման գործընթացին։ Հանձնաժողովի բոլոր անդամները միաձայն ստորագրել են արձանագրությունը հաշվել բոլոր քվեաթերթիկները 1 առ 1, այնպես որ այդ անհիմն հայտարարությունների կարիքը բացասրտակապես չեմ տեսնում։ Շարբարի Վարման կարգի, Լենա Նասարյան Վարման կարգի վերաբերյալ։ Ես հաշվիչ հանձնախմբի անդամ եմ, ես մասնակցել եմ հաշվարկին, սակայն ես չեմ կարող վստահ լինել, որ դեմ քվեաթերթիկները չեն փոխարինվել կողմ քվեաթերթիկներով, որովհետև հաշվարկի ժամանակ բոլոր հանձնաժողովի անդամները հաշվում էին քվեաթերթիկները, և շատ հնարավոր է, որ նրանցից մեկը հենց այդպես էլ արել է։ Հարգելի բարեկամ, մի ռոպե, պարոն Մերզոյան, ես էլ իրավունք ունեմ խոսելու, մի վարկյան, քանի որ սա արդեն գարուսա բանավեճի, ես հիմա հարցը դնում եմ քվեարկությունից, մի բան եմ ասեմ, կա արձանագրություն, բոլոր հանձնաժողովի անդամները բոլոր խմբակցություններից ստորագրել են արձանագրության տակ, և ինչքան մենք խոսում ենք հնարավորության մասին, դուք մենք էլ կարող ենք հնարավորություն ասել, որ ձեր ասածները ենթադրություններ են։ Խնդրում եմ, մենք լուրջ մարդիկ ենք, ազգային ժողովի պատգամավորներ ենք, այստեղ կա արձանագրություն, արձանագրությունը ստորագրվել է բոլորի կողմից, առանց բացառության, իսկ հիմա քվեարկություն։ Կողմ 72, դեմ չկա, ձեռնպատ չկա, որոշումը ընդունվել է։ Այժմ Վարման կարգի վերաբերյալ Արարատ Միրզոյան։ Շնորհակալ եմ։ Քանի որ Լենա Նազարյանի ժամանակը չհերիքեց, ես անպայման ուզում եմ հստակեցնել, Լենա Նազարյանը ստորագրել է, որով ելնելով առկա քվեաթերթիկներից, և վարկածը, որ առաջ է կդ, Լենա Նազարյանի համար հաշման պրոցեսում տեսանելի չի եղել ողջ գործընթացը, և ընդհանրապես այդ փակ դռների հետևում հասնելու բանը պետք է անպայմանորեն փոխել։ Մենք պնդում ենք, որ այնտեղ փոփոխություն ա եղել քվեաթերթիկների։ Նիկոլ Փաշինյան։ Ուրեմն, որ այդպես եք ասում, մենք պահանջում ենք այս թեմայով կոնկրետ մանրամասն հետաքննություն անցկացնել, և պահանջում ենք ընդհանրապես դադարեցնել դռնփակ ռեժիմով քվեաթերթիկների հաշվարկը, և թող այդ ամենը տեղի ունենա լրագրողների ներկայությամբ, ինչպես Հայաստանի Հանրապետությունում օրենսդրությամբ ընդունված է քվեարկել, քվեաթերթիկները հաշվել։ Դռնփակ ռեժիմը ընդհանրապես անընդունելի և անհասկանալի։ Տիկին Զորաբյան, համեցեք։ Ուրեմն, քանի որ Ծառուկյան դաշինքը ևս հաշվիչ հանձնաժողովում ունի ներկայացուցիչներ, և մենք միանշանակ անվերապահորեն վստահում ենք հաշվիչ հանձնաժողովի մեր անդամներին, ավելին վստահ ենք, որ մեր անդամների ներկայությամբ որևէ մանիպուլյացիա չէր կարող լինել, առաջարկում ենք վերահաշվարկել, որպեսզի այստեղ տարատեսակ կարծիքներ չհնչեն։ Պարոն Բաղդասարյան, համեցեք։ Ես խնդրում եմ խորհրդանի ուշադրությունը ոչ Գագիկ Հարությունյանի համար, ոչ մեզ համար, էական չի, դա կլնի 96 ձայն, կլնի 86 ձայն, թե 80 ձայն, դա էական չէ, և խնդրում եմ ավելորդ արտահայտություններով
նման խլրտումներ չմտցնել մեր բնականոն աշխատանքի մեջ։ Եթե ցանկանում եք, կարող եք այդ հաշվարկը կատարել։ Անցանք